Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Հրապարակ TV-ի հյուրն այսօր ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Արա Հակոբյանն է։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ եմ մեր առաջարկը ընդունելու համար։ Պարոն Հակոբյան, երեք շոկ ապրեցինք կրկին, ազգային անվտանգության խորհրդի նախագահն ասաց, որ իրենք ինֆորմացվել են, որ Ադրբեջանը պատրաստվում է Գորիսկապան միջպետական ճանապարհի այդ որոտան նոր առաջաձոր հատվածում տեղադրել մաքսակետ։ Նախ ձեր մեկնաբանությունը, թե ինչ է սա նշանակում մեզ Հայաստանի քաղաքացիներից համար եւ ինչու Ադրբեջանը որոշեց հանկարծ նման քայլի գնել։ Գիտեք, անկեղծ ասած, ես զարմացած եմ, որ շոկ ապրեցինք, որովհետեւ սա մեր ազգային եւ պետական տարածքների հանձնման հերթական արարն էր։ Այսինքն այն ժամանակ, երբ որ հանձնվում էր Գորիսկապան այդ ճանապարհի այդ հատվածը, հասկանալի էր, որ մենք հանձնում ենք թշնամուն եւ դա դառնում է թշնամու տարածք, այսինքն եւ հայկական կողմ կոչված է իդեմս Նիկոլ Փաշինյանը եւ իշխանախմբի մի անգամ չի, որ դրա մասին ասել է։ Դե բնական է, որ երբ որ դա թշնամու տարածք ենք ընդունում, ապա թշնամին իր տարածքով կարող է սահմանակետել, դնի մաքսակետել, դնի ինչ ասես կուզի կանի։ Եվ այստեղ կարելի ասել, բա Փաշինյանը ասում էր, որ մենք այնտեղ ազատ ելք ու մուտք ունենանք։ Փաշինյանը մի անգամ չի, որ ինչ-որ պահի մի բան է ասում, հետո այդ նույն բանը այլ կերպա ձևակերպի, վերջը լինում է երրորդ բացարձակ այլ բան։ Այնպես որ շոկի ամենայն դեպս մենք որպես ազգային օրակարգ կուսակցություն շոկի որևէ բան չկա, մենք ինչպես եւ ասեցի, դիտարկում ենք դա մեր ազգային եւ պետական տարածքների հանձնման հերթական արար։ Տպավորություն ունեք, որ այս ամենը իշխանությունները փորձում են ներկայացնել որպես ձեռքբերում, որպես հարաբերությունների ինչ-որ կարգավորում եւ ըստ էության այնպես են ներկայացնում, որ նորմալ է այս ամենը, խոսքը մեր ճանապարհի մասին չէ։ Ձեր ասած տպավորություն բառը ձևափոխենք, դա ոչ միայն տպավորություն, այլ եւ իրողություն է, որ եղած իշխանախումբը Փաշինյանի եւ իր ընկերակիցների հենց այդպես էլ ներկայացնում է։ Ոչ միայն որ դա ձեռքբերում է, դա նույնպես խաղաղության, այդ իրենց հռչակած դարաշրջանի ձեռքբերում է եւ դե տեսեք ինչա լինելու։ Դե իրանց տարածքն է։ Իրանց տարածքում, ինչպես եւ ասեցի, իրենք որոշում են ընդունում, մենք համարժեք կարձականք ենք դրան։ Դե մենք համարժեք ինչ ենք արձագանքել, բացի այլընտրանքային էլի նույն հայկական տարածքով ճանապարհ բացելուց դժվար է ասել, բայց գիտեք ինչումն է խնդիրը։ Սա շարունակվելու է։ Երբ որ հանձնում ենք հայկական երկրամաս Արցախը իր տարածքներով եւ մեր ամբողջական մեր վերահսկողից դուրս ենք թողնում, կային մարդիկ, ովքեր ասում են, դե դա Արցախն է, չի վերաբերվում Հայաստանի Հանրապետություն հայկական տարածքին։ Հիմա Հայաստանի Հանրապետության առանձին հատվածներ հանձնում ենք, ասում են, դե լավ, մյուս հատվածները կպահպանենք եւ շարունակաբար դա այդպես է լինելու։ Մենք հանձնում ենք մեր ազգային եւ պետական տարածքները, հանձնում ենք մեր ինքնիշխանությունը, հանձնում ենք մեր պետությունը, պետականությունը։ Սա է իրողությունը։ Եվ այս իրողության հետ պետք է առերեսվել։ Պետք է հասկանալ, որ հանձնողները դա առանձին վերցած այս իշխանախումբը չի միայն, որտեղ այս իշխանախումբը մի քիչ ավելի մեծ բանի, որը իշխանական համակարգ է, ձևավորված դեռևս 94-95 թվականներին, հերթական ներկայացուցիչներն են, եւ այդ հանձնման գործընթացը շարունակաբար եղել է եւ այսօր մենք հասնում ենք վերջակետին։ Նիկոլ Փաշինյանի իշխանազրկմամբ, որը անհրաժեշտ եւ անհրաժեշտ պայմանը ոչ բավարար փոփոխություններ, արմատական համակարգային փոփոխություններ անելու համար, խնդիրը չի լուծվելու, բավարար չի դա։ Անհրաժեշտ է Նիկոլ Փաշինյանի իշխանախմբի իշխանազրկումն է, ձերբազատումն է այդ խմբից, բայց մյուս պայմանը հետեւյալն է, որ նոր իշխանությունը պետք է լինի ազգային եւ ազգայնական, եւ պետք է ներկայացված չլինի, ինչպես եւ ասեցի, 94-95 թվականից ձևավորված իշխանական համակարգից։ Ներկայացված պետք է չլինի, նորերը պետք է գան, նորերը ոչ թե նոր հին սկզբունքով, այլ նորերը ազգայնական մոտեցումներով եւ ազգայնական գաղափարներով։ Ներքաղաքական գործընթացներին դեր կանդրադառնանք, պարոն Հակոբյան, երբ որ ասում ենք Գորիսկապան ավտոճանապարհ, շատերի մոտ տպավորություն է ստեղծում, թե խոսքը ընդամենը ճանապարհի մասին է։
Սակայն 3 գյուղ առնվազն խոսքը Շուռնուխի, Որոտանի եւ Բարսավանի մասին են հայտնում են այսպես անկլավային շրջափակված բլոկադայի կարգավիճակով այդ գյուղերի բնակիչների իրավունքներով ով պետք է զբաղվի։ Փաստացի այդպես է, հայտնվում են շրջափակման մեջ, միջև այդ էլ մի ինչ որ երանելի իրավիճակում չեն, բայց հիմա փաստորեն հայտնվում են շրջափակման մեջ եւ արդեն կան խոսակցություններ, ոչինչ թող անցնեն, թող փաստաթուղթ տան եւ այլն։ Հենց ձեր հարցը իսկ ով այդ մարդկանց անվտանգությունը ապահովելու։ Եթե մենք տեսնում ենք աշխատող մարդկանց, բանվոր մարդկանց նույն Շուշիի մոտակայքում ադրբեջանցին, թուրքը, թշնամին գնդակահարում է հենց այնպես հաճույքի համար, այսինքն ադրբեջանցիք ունեն իրենց իշխանությունների կողմից ինդուլգենցիա հայ նկատմամբ ցանկացած բռնություն կիրառելու համատեքստում եւ այդ հենց համատեքստում նույնպես մարդիկ չեն կարող այդ ճանապարհից օգտվել եւ լինել անվտանգ եւ փաստորեն այդ գյուղերը հայտնվում են շրջափակման մեջ ճանապարհը էապես երկարում են նույնիսկ եթե այդ այլընտրանքային ճանապարհը լինի եւ սա բերելու է ի վերջո ենթադրաբար նրան որ այդ գյուղերը հայաթափվեն իսկ դա արդյոք նպատակներից մեկը չի արդյոք նպատակներից մեկը չի այն որ Հայաստանը շարունակի հայաթափվել ում նպատակը Փաշինյանի թե Ալիևի ասեմ հետեւյալը Փաշինյանը այսինքն եղած իշխանական համակարգը սպասարկում է օտարի շահերը տվյալ դեպքում մենք հենց դրա դրսևորման հետ բանում ենք առնչվում ենք առերեսվում ենք օտարի շահերի նպատակը սպասարկող իշխանական համակարգի եւ թշնամիների նպատակը Հայաստանի հայաթափումն է ի վերջո եւ ժողովրդագրական վիճակի փոփոխությունը երբ որ դրանով նաեւ հայկական դիմադրողականությունը էապես նվազելու է սա է եւ այդ սահմանային գյուղերի իրավիճակը մասնավորապես Սյունիքում դրա դրսևորումներից է Դուք խոսում եք իշխանափոխության մասին, նոր իշխանության որակների մասին, բայց պարոն Հակոբյան, թվում է թե ավել ինչ պետք է լիներ, որպեսզի նման մոտեցումները օրինակ արժանանային հանրային դիմադրության քիչ առաջ օրինակ կառավարության դիմաց մարդիկ բողոքի ակցիա էին անում եւ չի կարելի դա այդ ակցիան համարել բազմամարդ։ Հիմա Նիկոլ Փաշինյանի այս գործողությունները, այս խեղճությունը ինչ որ առումով արդյոք հանրային լայն համաձայնության չի արժանանում։ Տեսեք, խնդիրը հետեւյալն է։ Երբ որ խոսում ենք Նիկոլ Փաշինյանի մասին, պետք է նաեւ հասկանանք, որ Նիկոլ Փաշինյանը փաստացի Հայաստանի շուրջ կատարողի Հայաստանի վերաբերվող հարցերում փաստացի նա ազդեցություն դրա վրա չունի։ Հարցերը որոշվում են այլ ուժերի, այլ երկրների ներկայացուցիչների կողմից եւ Նիկոլ Փաշինյանը այդ որոշումների կատարողն է, այսինքն օտարի իշխանության կամակատարն է։ Հարցին անդրադառնալով ուղիղ ձեր, երբ որ խոսում ենք դիմադրության մասին, դիմադրություն ում Նիկոլ Փաշինյանի Նիկոլ Փաշինյանը կամակատար է, այսինքն նրան դիմադրեցինք եւ ինչ։ Պետքա դիմադրել նրանց, ում կամակատարն է Նիկոլ Փաշինյանը, այսինքն պետք է համաձայն չեք, որ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնել, որտեղ ես դա արդեն ասեցի, որ անհրաժեշտ պայմանը Նիկոլ Փաշինյանի հեռացումն է, բայց որովհետեւ Նիկոլ Փաշինյանի հեռացումը լինի առարկայական, այսինքն այս իշխանախմբի հեռացումը դառնա իրողություն, անհրաժեշտ է հասկանալ, թե այս իշխանախումբը ում ներկայացուցիչն է Հայաստանում, չէ՞ որ Փաշինյան Յանով է ավարտվում կամ մնացածի ազգանուններն էլ են Յանը վերջածանցը Յան է, դա չի նշանակում որ նրանք հայերի ներկայացուցիչներ, նրանք օտարի ներկայացուցիչներ։ Հիմա ասեմ, բոլոր նրանց, ովքեր Հայաստանը դիտարկում են որպես իրանց համար հարթակ գործ ունեցան, իրանց համար կռվախնձոր կամ մանրադրանք, տվյալ դեպքում բոլորն են այդպես դիտարկում Հայաստանը։ Ովքեր դիտարկում են այդպես եւ ովքեր Հայաստանի նկատմամբ ունեն թշնամական վերաբերմունք, նրանց համար Նիկոլ Փաշինյանը կամակատար է։ Հիմա անդրադառնալով էլի նորից ուղիղ ձեր հարցին։ Մենք պետք է հասկանանք, որ այն ինչ որ այսօր Հայաստանի շուրջ կատարվում է, դա թուրք-ռուսական կամ ռուս-թուրքական, ոնց կուզեք, համատիրության շրջանակում է, իրենց համաձայնությունների շրջանակում է։ Եվ եթե մենք չենք հասկանում դա, մենք չենք ընդունում դա եւ դրան չենք դիմադրում, իսկ դա նշանակում է արդեն ազատագրում Հայաստանը օտար իշխանությունից, մենք ոչ միտեղ չենք գնալու։ Նիկոլ Փաշինյանի հերացմամբ, որը նախապայման է, մենք օտարի իշխանությունից չենք ազատագրվում։ Մեր պայքարը պետք է լինի օտարի իշխանությունից եւ օտարի իշխանությունը սպասարկող համակարգից ազատագրումը։ Այդ պարագայում ես վստահ եմ, որ
փողոցը կլինի բազմամարդ։ Շատ լավ, ինչպես եք պատկերացնում այդ ազատագրում։ Օրինակ, մենք ունենք ՀԱՊԿ-ի հետ պայմանագիր, մենք ունենք Ռուսաստանի հետ անմիջական ռազմավարական դաշնակցային պայմանագրեր։ Հայաստանը ձեր կարծիքով հիմա օբյեկտիվորեն այն իրավիճակում է գտնվում, որ կարողանա այսպես ողջ աշխարհին դեմ հանդիման, գետի հոսանքին հակառակը գնալով փորձել ինչ-որ բաներ։ Գիտեք ինչ է խնդիրը, Հայաստանը, երբ որ ես ասում եմ ազատագրել, դա նշանակում է վերականգնել Հայաստանի ինքնիշխանությունը, վերականգնել հայկական վերահսկողությունը իր իսկ պետական համակարգի եւ իր տարածքի նկատմամբ։ Դա բացարձակ չի նշանակում բոլորի հետ թշնամանալ։ Ոչ, դա նշանակում է հանդես գալ որպես գործոն, վերականգնել Հայաստանի միջազգային սուբյեկտությունը։ Ինչպես։ Ասեցի ինչպես, ազատագրվելով օտարի իշխանությունից։ Նույն օտարը, որը իշխում է այսօր Հայաստանում, երբ որ մենք ազատագրական պայքարի միջոցով կկարողանանք ազատագրվել, նա ստիպված կլինի եւ իր շահերից իսկ կբխի նոր հարաբերություններ ձևավորել Հայաստանի հետ, Հայաստանի նոր իշխանությունների հետ, կամ հակառակը ասեմ, Հայաստանի նոր իշխանությունները ելնելով իրենց ազգային եւ պետական շահից, պետք է համադրեն օտարի այլ պետությունների գործընկերների, ռազմավարական գործընկերների, ապագայում հնարավոր ռազմավարական դաշնակիցների հետ հարաբերությունները, այսինքն վերականգնեն համադրելով ազգային եւ պետական շահերը տարբեր երկրների։ Հիմա այս իրավիճակում դուք ասում եք ռազմավարական դաշնակից կամ ռազմավարական ձևաչափեր, Հայաստանի ինքնիշխանությունը եւ պետականությունը կործանվել է կամ կործանման եզրին է։ Ես կարծում եմ արդեն այն մակարդակի ենք հասել, որ արդեն անդառնելիության կետը հիմա արդեն հնարավոր է որ անցնենք։ Հենց հիմա։ Դրա մեջ Ռուսաստան պարագայում մենք հույս ենք դնում նրանց վրա, ովքեր դա իրականացնում են, մենք հույսներս մեր վրա պիտի դնենք։ Մեր վրա դնելով հույսներս պետք է կարողանանք ուրիշների հետ, այդ թվում Ռուսաստանի հետ, մեր հարաբերությունները վերաձևավորել։ Չի կարելի անընդհատ անձերի մակարդակով, խմբերի մակարդակով կամ երկրների մակարդակով փրկիչներ փնտրել։ Չի կարելի։ Մեր փրկիչը մենակ մենք կարող ենք լինել։ Այդ պարագայում միայն մեր հետ կսկսեն խոսել։ Եվ եղել է որ խոսել են, չէ՞, մենք երբ որ 94 առաջի այդ փուլում Արցախյան պատերազմի, երբ որ 94 թվին մենք պատերազմի այդ փուլը հաղթեցինք, մեր հետ բոլորը խոսում էին։ Մինչ այդ մեր դեմ էր հիմնականում այդ թվում, եթե հիշենք օղակ գործողությունը ռուսական կողմն էր ուղիղ մեր դեմ գործում, բայց մենք դիմակայեցինք դրան, մենք ազատագրվեցինք օտարից եւ հաղթեցինք պատերազմի այդ փուլում եւ սկսեցին մեր հետ խոսել։ Սկսեցին մեր հետ խոսել արժանապատիվի կեցվածքով։ Ճիշտ է, մենք չօգտագործեցինք այդ հնարավորությունը, մսխեցինք այդ հնարավորությունը։ Այդ թվում սկսած 94 թվականի Բիշկեկյան արձանագրություններից։ Բիշկեկյան արձանագրությունից, որտեղ մենք հաղթանակած կողմ Հայաստանը արձանագրեց այն, որ ինքը պատրաստ է տարածքներ, ազատագրված տարածքներ զիջել։ Եկեք հակառակը դիտարկենք, էլի ինչա այսօր կատարվում։ Այն ժամանակ Հայաստանը ուներ ջախջախիչ հաղթանակ թշնամու նկատմամբ եւ խոսում էր զիջումներից։ Այսօր նույն թշնամին օգտագործելով այդ ժամանակահատվածը պարտություն է մատնել մեզ եւ ոչ միայն զիջումներից չի խոսում, ամեն քայլով, ամեն ճնշումով ավել եւ ավել է վերցնում եւ մեր ինքնիշխանությունից եւ մեր ազգային պետական տարածքներից։ Տարբերությունը մոտեցումները կարծում եմ ակնառու է։ Հաղթանակած կողմը պետք է կարողանա ռազմական հաղթանակը վերածի դիվանագիտական փաստակ թղթային հաղթանակի, պայմանագրային հաղթանակի։ Մենք այդ հնարավորությունից ոչ միայն չօգտվեցինք, այլ նաեւ հաղթանակած վիճակում պատրաստակամություն հայտնեցինք զիջումների։ Սա է պատճառներից մեկը։ Եվ այստեղ մի բան եմ ուզում նշել, հաճախ ասում են Արցախյան առաջի պատերազմ, Արցախյան երկրորդ պատերազմ։ Ես կարծում եմ դա այնքան էլ ճշգրիտ չի, որովհետև Արցախյան առաջի պատերազմ ասվածը, եթե մենք դիտարկում ենք 94-ի հրադադարը, դա հրադադար էր, բայց մենք շարունակում ենք գտնվել պատերազմական վիճակում։ Եվ այդ պատերազմական վիճակը բերեց այսպես կոչված Արցախյան երկրորդ պատերազմին, որտեղ մենք պարտվեցինք։ Ես ուզում եմ ասել հետևյալը, որ մենք 30 տարի մոտ կամ այլ կերպ ասած 91 թվից, հենց 30 տարի մենք պատերազմի մեջ ենք եղել։ Պատերազմը ունեցել է ռազմական փուլեր, բայց եւ որևէ պահի այդ պատերազմը չի դադարել։
Որտեղ պատերազմը հիբրիդային է իր բովանդակությամբ։ Առաջի փուլում ռազմական մենք հաղթել ենք, երկրորդ փուլում ռազմական մենք պարտվել ենք, 16 թվի 4 օրյա պատերազմը չհաշվելով, պատերազմական գործողությունները։ Եվ եթե հիմա մենք այս փուլի արդյունքներով արձանագրում ենք մեր պարտությունը փաստաթղթային, այն ինչ որ մեր թշնամիները եւ մեր ողերին բարեկամները իդեմս Ռուսաստանի տվյալ դեպքում պարտադրում են, որ մենք անենք, մենք պետք է արձանագրենք, որ 30 տարվա պատերազմը ավարտվում է մեր համար պարտությամբ։ Խոսքը դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացի մասին։ Խոսքը դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացի մասին է սովետականացված սահմաններով, խոսքը սովետականացված սահմանների փաստացի ճանաչումն է եւ դրանով խոսքը այդ պարագայում եւ այդ պայմաններով ճանապարհների բացումն է թշնամու արչեւ եւ փաստացի խոսքը նրա մասին է, որ մենք հրաժարվում ենք դրանով իսկ հայրենազրկման եւ հայոց ցեղասպանության հետևանքների վերացման մեր նկարտումներից եւ մենք արձանագրում ենք դրանով իսկ որ Լենին-Աթաթուրք համաձայնությունները իդեմս Մոսկվայի պայմանագրի, իդեմս Ղարսի պայմանագրի եւ Պուտին-Էրդողան համաձայնությունները իդեմս նոյեմբերի 9-ի եւ դեկտեմբերի հունվարի 11-ի համաձայնությունների օրինական են։ Մենք դա օրինականացնում ենք եւ դրանով փակում ենք, ինչպես եւ ասել է մեր մեծերից մեկը, մեր պատմության վերջին էջը։ Դուք դա համարում եք պարտության փաստաթղթավորում, Նիկոլ Փաշինյանը դա համարում է խաղաղության դարաշրջանի փաստաթղթավորում, ամեն օր խոսում է տրանսպորտային ուղիների ապաշրջափակման մասին, երկաթուղիների կայարանները արդեն նշում, հա, կետերը, որով պետք է անցնեն այդ երկաթուղիները, նաև կանդրադառնանք նոր տարածաշրջանային տնտեսական ձևաչափի մասին, որի մասին խոսվում է, այս ամենը ի վերջո թեկուզ այդ պարտության գնով իրատեսական են, թե այսպես ժողովրդական լեզվով ասած մեզ էլի ուզում են գցել։ Տեսեք, ես առիթ ունեցել եմ ասել եւ կրկնեմ, դա մեծ քաղաքական գործիչ Չերչիլի խոսքերն են, երբ որ նա ասել է, որ եթե պատերազմի եւ անպատվության միջև դուք ընտրում եք անպատվությունը, ապա որպես հետևանք ունենում եք եւ անպատվություն եւ պատերազմ։ Թե ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, կարևոր չի։ Կարևորը թե մենք ինչ իրականում ունենք, որտեղ Նիկոլ Փաշինյանի ասածները որպես կանոն հեռու են իրողությունից եւ հեռու են այն ճշմարտություններից, որը առկա են։ Ինքը փորձում է հերթական անգամ մանիպուլացնել եւ խապկանք ձևավորել մարդկանց համար։ Մենք պատերազմում պարտվել ենք եւ այդ պատերազմի պարտության արձանագրումը նշանակում է այն, ինչ արդեն ինչ որ ես ասացի։ Եվ այդ խաղաղություն ասածը դա անպատվություն է, փաստորեն։ Դա խաղաղություն չի, դա անպատվություն է, անպատիվ պարտության անպատիվ արձանագրում։ Եվ դրանով իսկ մենք ոչ տնտեսական, ոչ քաղաքական, ոչ պետական որևէ շահ չունենք։ Եվ դրա համար ամենասկզբից մեր զրույցից ասացի, որ արկա է իշխանական համակարգ, որը սպասարկում է օտարի շահերը։ Դուք մի հատ դիտարկում արեցիք եւ ես ձեր հետ համաձայն եմ։ Դուք ասացիք, «Է բոլորն էլ մեր հարցերով իրենց շահն են հետապնդում»։ Ճիշտ է։ Եթե դու քու հետ կապված, հատվալ դեպքում Հայաստանի մասին է խոսքը, եւ այստեղ մի բան էլ ավելացնեմ, Հայաստան ասելիս մենք անընդհատ ներառում ենք դրա մեջ Արցախը։ Մեր Հայաստանը դա Հայաստանի Հանրապետությունը չի, դա Հայաստանի Հանրապետությունն է եւ Արցախի Հանրապետությունը որպես երկրամաս։ Մենք Հայաստան ասելիս դա նկատի ունենք։ Հայաստանի մասին խոսելիս երկրները, երբ որ դու ներկա ես, երբ որ դու սուբյեկտ ես, եւ չես մասնակցում փաստարին քու հենց հետ կապված որոշումներ ընդունելուն, բարձր որ նրանք ելնելու են իրենց ազգային եւ պետական շահերից եւ քու ազգային եւ պետական շահը լինելու է մանրադրամ։ Սա է այն իրողությունը, որի հետ մենք առերեսվում ենք։ Թե ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, կամ ինչ ենք ասում, ես եմ ասում կամ դուք եք ասում, դա չի կարևորը։ Կարևորը ինչ իրողություն է, իսկ իրողությունը դա է, եւ դա աղետալի իրողություն է մեր բոլորիս համար։ Պարոն Հակոբյան, այս ամենին որպես դիմադրություն մենք տեսնում ենք քաղաքական երկու ուժի համենայն դեպս փողոցում։ Խոսքը Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքի մասին է եւ ազգային ժողովրդավարական բևեռի մասին է։ Ուր են մյուս քաղաքական ուժերը, ուր է Հայաստանի ընդդիմությունը, թեկուզ առանձին կամ գուցե միասին, ինչու է փողոցը դատարկ։ Տեսեք, ես էլի ասեցի, եւ պատճառը իմ կարծիքով նա է, որ խնդիրը, որը պետք է լուծվի, պետք է հստակ
եւ անկեղծ ձևակերպել։ Եթե դիմադրում ենք Նիկոլ Փաշինյանին, դա մի խնդիր է եւ դա հարցի լուծում չի։ Դա հարցի մասնակի լուծում է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանին դիմադրում ենք, որ ինչ անենք, ազատագրենք երկիրը օտարից, թե չազատագրենք, ազատագրենք երկիրը օկուպացիայից, թե չազատագրենք, թե Նիկոլ Փաշինյանն է Հայաստանը օկուպացրել, ով է վերջը Նիկոլ Փաշինյանը։ Ինչպես եւ Քոչարյան օրինակ ասում է, իմ ժամանակ Հայաստանը օբյեկտ էր եւ ոչ թե սեղանի վրա գտնվող սուբյեկտ։ Ճիշտ է, այստեղ խնդիրը հետեւյալն է, 30 տարվա ընթացքում այն պաշարը, որ դու կուտակել ես առաջի փուլի հաղթանակով եւ քո պետության եւ պետականաշինության ձեռքբերումներով, այսպես ասենք, այդ պաշարը մաշվել է 30 տարվա կտրվածքով։ Եվ ինչպես եւ ես ասել եմ, այս իշխանական համակարգը իր զարգացումը իրականացնում է բացասական նշանով։ Ամեն մյուս օրը ավելի վատ է լինելու, քան նախորդ օրը։ Եվ այո, եթե 3 մենք մի բան կարող էինք անել, այսօր այդ էլ չենք կարողանալու անել։ Վաղը դրանից էլ քիչ։ Սա է, որ պետք է հասկանանք, օտարի իշխանությունը սպասարկող իշխանական համակարգը մաշեցրել է այն պաշարը, որ ստեղծել էր պետության եւ պետականության համար հայությունը։ Հայությունը իր բոլոր ձեռքբերումներով, այդ թվում ինչպես ասացի, ռազմական եւ պետականաշինության։ Հիմա փողոցում այնպես չի, որ 2 կամ 3 ուժ են, ընդհանք այսօրվա այդ թվում գործողությանը, միջոցառմանը կամ ինչպես ուզում եք, մեր կուսակցության անդամներն են մասնակից, բայց խնդիրը դա չի։ Գնացել ենք հարց տալ։ Հարց ու պատասխանը անընդհատ մենք տեսնում ենք ազգային ժողով, ինչ հարց եք տալիս եւ ում եք հարց տալիս եւ նրանց ինչ պատասխան եք ուզում։ Պատասխանը ասել եմ, ասեցի, նույնիսկ կրկնեմ, գնալ ազատագրական պայքարի։ Ազատագրական պայքարի օտարի իշխանությունից պետք է ճշմարտությունը ասել։ Պետք է ճշմարտությունը ասել, որ մենք օտարի իշխանության ներքո ենք եւ եղած իշխանական համակարգը տվյալ դեպքում իդեմս եղած իշխանախմբի նրանց կամակատարներն են։ Հիմա դու գնացել ես կամակատարից պատասխան ես ուզում, պատասխանեց այսօրվա կառավարության նիստի հենց սկզբում։ Ասեց սենց է եւ դա է իր պատասխանը, ուրիշ պատասխան ես ուզում։ Եփե նա ուրիշ պատասխան տվի, նա ով է որ պատասխան տա։ Պատասխան տվողները չեն գտնվում այսօր Երևանում, այս իշխանական համակարգի համար։ Եվ պատասխան պետք է ուզել նրանցից, ովքեր սրանց որպես իրենց կամակատարներ կամ իրենց գործակալներ ազդեցության օգտագործում են։ Խոսենք նաև 3+3 ձևաչափի մասին։ Նիկոլ Փաշինյանը իր հարցազրույցում նշեց, որ դա կարող է իրեն հետաքրքիր լինել, եթե Արցախյան հարցը դրանից անջատ լինի, տարանջատված լինի, կլինի այդպես տարանջատված եւ արդյոք ի վերջո հաջողելու է այդ ձևաչափը։ Հիմա այդ ձևաչափ ասածը, երբ որ 3+3 ասում ենք, պետք է հասկանանք ինչ նկատի ունեն այդ ձևաչափի նախաձեռնողները։ Նախաձեռնողները դա նորից թուրք-ռուսական այդ համատիրության ներկայացուցիչներն են։ Թուրքական կողմը այսպես խաղարկվում է այսպես, որ թուրք-ադրբեջանական կողմը դա առաջարկել է 3+3-ը, ռուսական կողմը դրա հետ համաձայն է։ Այսինքն նորից դա թուրք-ռուսական կամ ռուս-թուրքական այդ համատիրության շրջանակից դուրս եկած առաջարկ է։ Ինչ է դա նշանակում։ Մի քիչ շեղվենք վերհիշելով Աստանայի ձևաչափը, որը 3 պետություն են իդեմս Թուրքիայի, Ռուսաստանի եւ Իրանի կապված Սիրիայի հետ։ Այսինքն նրանք նստում են ինչ-որ քննարկումներ են ունենում եւ քննարկումների արդյունքները փորձում են կյանքի կոչել Սիրիայում։ Միշտ չի որ դա ստացվում է, բայց իմաստը դա է։ Հիմա նմանատիպ ձևաչափ փորձում են իրականացնել այստեղ մեր տարածաշրջանի, այսինքն Հարավային Կովկասի համատեքստը, մասնավորապես Հայաստանի հետ կապված։ Դա նշանակում է 1. Փորձ դուրս մղել Մինսկի ձևաչափը, այսինքն դուրս մղել արևմուտքը այդ որոշում ընդունողի շրջանակներից, դա փորձել սահմանափակել բաներով, տարածաշրջանային այսպես ասած երկրներով։ Երկրորդ, երբ որ խոսում ենք 6-ի մասին, այնտեղ ենթադրենք Ադրբեջանը, Թուրքիան, հիմա նաև Ռուսաստանը, պարզ է, չէ, որ նրանք ունեն նույնական ընդհանուր առմամբ նույնական դիրքորոշումներ։ Վրաստանը համաձայնություն չի հայտնում դրան, մյուսը Հայաստանն է, որը գոյություն չունի որպես սուբյեկտ, մնում է Իրանը, որը պետք է այդ իրավիճակի հետ փաստորեն համակերպվի։ Այսինքն դա նշանակում է, որ փորձ է արվում նորից այն ինչ որ որպես ձեռքբերում իրանք համարում են, որ ունեն պատերազմի այս երկրորդ փուլից
այդ ձեռքբերումը դարձնել հավերժացնել, եթե կուզեք, այսինքն ամրագրել, ինչպես եւ Լավրովնա սիրում ասել, գետնի վրա։ Սա է այդ 3+3-ը որևէ կերպ իմ կարծիքով դա Հայաստանին ձեռք չի տալիս, որևէ շահ Հայաստանը որպես պետություն եւ ինքնիշխանություն այդտեղ չունի, պետք է այդ ձևաչափին մեր կարծիքով չհամաձայնվել եւ պետք է գնալ իրական հայկական պետության եւ պետականության մասնակցությամբ, Հայաստանի իրական իշխանությունների մասնակցությամբ հայամետ ձևաչափերի ձևավորմանը։ Որպես առաջի փուլ պետք է վերականգնել Մինսկի եռանախագահությամբ գործող նախկինում ձևաչափը, բայց նոր մանդատով եւ նոր օրակարգով։ Սա շատ կարեւոր է։ Չի կարելի գնալ այնտեղ եւ փորձել քննարկումներ ունենալ հին օրակարգով։ Հին օրակարգը այլևս չկա։ Մենք ունենք նոր իրողություն եւ այս իրողության մեջ մեզ պետք է նոր օրակարգ եւ միջազգային նոր մանդատ։ Վերադառնալով Գորիս-Կապան ավտոճանապարհին, պարոն Հակոբյան, Նիկոլ Փաշինյանը օրինակ նաև նման մի հայտարարություն արեց, որ մաքսակետի տեղադրելը դա գինն էր Սյունիքի Միջանցքի կամ գուցե դրա փոխարեն էր, ինչ էր ուզում ասել, ինչպես եք դուք մեկնաբանել։ Ես չեմ անկեղծ ասած չեմ ուզում Նիկոլ Փաշինյանի ասածները մեկնաբանել, որովհետև նա մեկնաբանության կարիք էլ չունի, նա ուղիղ տեքստով ասում է։ Միջանցքը լինելու է։ Նա ուղիղ տեքստով ասում է, որ հանձնում է, շարունակում է հանձնել եւ հանձնելու է։ Հիմա անդրադառնալով Միջանցքի, նա ասում է Միջանցքը չի լինելու։ Այսինքն Միջանցք չի լինելու հետևյալ համատեքստում, որ Միջանցքը լինելու է որպես ճանապարհ, բայց դա լինելու է մեր սուվերեն վերահսկողության տակ։ Ասենք նայած որ մենք սուվերեն չենք այսօր, երկրորդ այդ վերահսկողությունը ումը կլինի, այսօր այսպես ասեմ, վաղը այլ կերպ կարող։ Վաղը կարող լինի դա օտարինը օրինակ ռուսինը, որը միևնույն է օտարը, այն մեսօրը ռուս-թուրքական որևէ ձևաչափի կամ դրա մեջ կարող է նոմինալ հայերին էլ մտցնեն։ Ինչ կլինի, չգիտեմ, անունը Միջանցք կլինի, թե ինչ կլինի, բայց ճանապարհների բացումը դա չի բխում հայկական շահից, չի բխում մեր ռազմավարական շահից, քաղաքական շահից եւ տնտեսական շահից, որովհետեւ երբ որ դու ճանապարհ ես բացում, եւ ճանաչում ես սահմանները թշնամի երկրների հետ, որոնք ունեն շատ ավելի զորեղ եւ կազմակերպված տնտեսություններ, օրինակ Թուրքիան, կա հաշվի առնել, որ պատերազմը, ինչպես եւ ասի մենակ ռազմական բովանդակություն չունի, պատերազմ ունի նաեւ այդ թվում տնտեսական բովանդակություն եւ նաեւ տնտեսական դաշտում են փորձ անելու եւ կարծում եմ ելնելով զորությունից ունենալու առավելություն Հայաստանը գրավելու Հայաստանի այդ թվում տնտեսական սուբյեկտությունը, որը շատ խղճալի վիճակում է, վերջնական ոչնչացնելու։ Տպավորություն կա, որ նոյեմբերի 9-ի այդ համաձայնագրից ուղիղ 1 տարի անց մենք կրկին այսպես մեր պետության պետականության համար վճռորոշ պահեր ենք ապրում եւ այս համատեքստում պարոն Հակոբյան ինչպիսի քաղաքական process-ներ եք կանխատեսում եւ կարող եք նաեւ ձեր կոչը հղել մեծ դիտողներին։ Ես արդեն անդրադարձա դրան մի տարի չի, որ մենք այս վիճակում ենք։ Պատերազմից հետո դուք նշեցիք, բայց մինչ պատերազմական վիճակում էլ մենք գնում ենք աղետի եւ աղետը քայլ առ քայլ ավելի եւ ավելի ահասարսուր էր դառնում։ Հիմա մենք, ինչպես եւ ասեցի, ոնց թե ավարտին ենք բերում այդ աղետալի վիճակը ոչնչացնելով հայկական պետությունն ու պետականությունը։ Դրա մի ձևը կա։ Պետք է երկիրը ազատագրել օտարի իշխանությունից եւ օտարի իշխանությունը սպասարկող իշխանական համակարգից։ Պետք է ինքնակազմակերպման գործընթաց կա այսօր Հայաստանում եւ հայության մեջ տարբեր միավորներ են առաջանում, որոնք չեն հանդուրժում եւ չեն համակերպվում եղած իրավիճակի հետ եւ փորձ են անում իրական դիմակայություն ձևակերպել։ Չի կարելի որևէ կերպ, որևէ ատյանում, որևէ համագործակցության անգամ ճակերտներում ես համագործակցությունը ասում, եզրեր ունենալ օտարի իշխանության հետ կամ օտարի իշխանությունը սպասարկող իշխանական համակարգ չի կարելի։ Նրանց պետք է դուրս մղել Հայաստանից եւ Հայաստանը ազատագրել եւ ձևավորել ազգային եւ ազգայնական պետություն։ Սա է միջոցը։ Հիմա հայությունը դա կանի, մենք հնարավորություն կունենանք վերականգնել մեր պետությունն ու պետականությունը։ Չի անի,
մեր թշնամիները կվերջնականացնեն այդ գործընթացը եւ կավարտեն Հայաստանի պարտությունը արձանագրելով դա թղթի վրա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Արա Հակոբյանի հետ, կհանդիպենք։